Հանրահայտ արտիստներից Հայկ Դուրգարյանը տարիներ առաջ ընտանիք կազմեց իր սիրելի աղջկա Մարինայի հետ։ Լինելով ինքնատիպ անհատականություն, Հայկը հարսանեկան արարողությունը բավականին յուրօրինակ և հետաքրքիր էր կազմակերպել։ Հայկը իմիտացիա է արել, թե ամուսնանում է նրա եղբայրը, իսկ սիրելին Մարիաննային հրավիրել է իբրև իր եղբոր հարսանիքին։ Հայկի խնդրանքով բոլորը Մարինայից խնամքով թաքցրել են Հայկի մտադրությունը, իսկ հարսանեկան սրահում Մարինան պարզել է, որ հարսանեկան արարողությունը ոչ թե Հայկի եղբորինն է, այլ հենց Հայկինը։ Միանգամից հայտնվելով հարսի կարգավիճակում Մարինան անակնկալի է եկել։ Հայկը վստահ է եղել, որ ամեն դեպքում Մարինային դուր կգա իր մտահղացումը, ուստի բավականին համարձակ է գտնվել իր նախաձեռնությունում։ Այժմ Հայկն ու Մարինան զավակ ունեն, Հայկը ոչ միայն շարունակում է իր ոճային երգերով ներկայանալ, այլև հեռուստադիտողին վերջին շրջանում զարմացնում է իր խաղով և կերպարներով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։